Կանանց մեկ ամսյակին նվիրված Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարությունը Երևանի Քաղաքապետարանի աջակցությամբ կազմակերպում են բաց դռների օր Երևանի բոլոր պոլիկլինիկաներում։ Առողջապահության Նախարարության մոր և մանկան առողջության պահպանման վարչության պետ Կարինե Սարիբեկյանը խոսելով այդ նախաձեռնության կարևորության մասին պարզաբանում է, որ այս տարի նմանատիպ մասշտաբի միջոցառում իրականացվում է առաջին անգամ։ Նրա խոսքով առողջապահության նախարարությունը հիմնականում շեշտը դրել է կանանց վերարտադրողական առողջության խնդիրների վերհանման և հետազոտության վրա, ինչպես նաև կարևորել է մեծահասակ կանանց տեսողության խնդիրների հետազոտությունը։ Մեկ ամսյակի ընթացքում յուրաքանչյուր կին, ով կցանկանա հետազոտություն անցնել, կարող է դիմել ամբուլատոր պոլիկլինիկական հաստատություն և ստանալ ուղեգիր, համապատասխան բուժ հաստատություն և անցնել բուժ զննություն։ Բաց դուռ նշանակում է և խորհրդատվություն, և կնոջ զննում, և առարձան դեպքում որոշակի հետազոտություններ։ Այս միջոցառումը նպատակ ունի ավելի շեշտադրել կանխարգելիչ խնդիրները, ավելի կարևորել կանանց առաջնակի զննումը, նույնիսկ ասեմ վարքագծային փոփոխություն առաջացնել, հա, կանանց իրենց առողջության նկատմամբ։ Ակցիայի շրջանակում կանայք կարող են ստանալ մանկաբարձագինեկոլոգիական, սրտաբանական, ակնաբուժական և էնդոկրինոլոգիական օգնություն։ Բուրս հետազոտությունները կիրականացվեն նաև մարզային բնակավայրերի ամբուլատոր պոլիկլինիկական հաստատություններում Երևանի ժամանած արտագնա մասնագիտական խմբերի կողմից։ Այս նախաձեռնության շրջանակում Հայ-ամերիկյան առողջության կենտրոնը ևս փորձում է իր աջակցությունն ունենալ։ Կենտրոնի գործադիր տնօրեն Խաչանուշ Հակոբյանն ասաց, որ իրենց հետազոտությունները մասամբ անվճար կանցկացվեն 2 Դավիթ Բեկ և համար 17 պոլիկլինիկաներում, որից հետո միայն օգնության կարիք ունեցող կանայք կշարունակեն բուժ զննությունն իրենց կենտրոնում։ Եթե մենք հայտնաբերենք այս կամ այն, իհարկե խոսքը գնում է չարվորակ ընթացք ունեցող գոյացությունների մասին կամ կասկածելի, մենք նման կանանց գրավիրենք մեր կենտրոն և այս միամսյակի ընթացքում կպարտավորվենք իրենց անվճար մամոգրաֆիկ հետազոտությունը իրականացնելու։ Իսկ եթե կինը կանցնի հետազոտությունը և չեն գտնի լուրջ խնդիր, ինքը ուղղակի կիմանա, որ մյուս տարի նորից պետք է հիշի, որ ինքը պարտավոր է հետազոտությունը անցնելու։ Առողջապահության նախարարության մայրական և վերարտադրողական առողջության բաժնի պետ Գայանե Հակոբյանը կոչի անում կանանց տարին առնվազն մեկ անգամ օգտվել անվճար հետազոտվելու իրենց իրավունքից։ Կանանց մոտ ձևավորվի ավանդույթ գոնե տարին մեկ անգամ օգտվելու պետական պատվերի շրջանակներում իրենց տրված հետազոտման և բուժման իրավունքից։ Այս իրավունքը կամ մեր կանայք չգիտեն, կամ ուղղակի անտարբեր են իրենց առողջության նկատմամբ։